ստ 16 6-ից 15 Փրոգյո եւ գաղատացների կողմերը պատտեցան հոն Սուրբ ոգին արքելեց, որ աստծո խոսքը Ասիայի մեջ խոսեն։ Երբ Միսիայի կողմերը երթալով գջանային դեպի Բութանիա երթալ հոգին կամ Հիսուսի հոգին տող չտվավ անոնց ոստի մյուսյայի խովեն անցնելով տրովդա գածին հոն ጊշերը ողոսին տեսիլքը երևաց մակեդոնացի մարտը կանգնել էր քաղաչեր անոր եւ ասում էր մակեդոնիա անցիր եւ օկնիր մեզ երբ այն տեսիլքը տեսավ շուտը ուզեց մակեդոնիա երթալ հասկանալով որ տերը մեզ կհravire անոնց ավետարանը քարոզելու Ոստին նավով Տրովդիայեն ելանք ու շիտակ Սամոթրաքե գնացինք եւ հետեւյալ օրը Նեոոլիս Անկեալ Ֆիլիպը որ է Մակեդոնիա մեկ մասին գլխավոր խաղակը Կողովնիա Այն խաղակին մեջ քանի՞ մը օր կեցանք Շապաթ օրը քաղաքեն դուրս ելանք գետին եզերքին խով ուր սովորություն ունեին աղոթք անելու նստելով հավաքված կիներուն կխոսեինք։ Եվ Թիվատիրա Թիվատիր քաղաքեն ծիրանավաճար կին մը Լիդիա անունով, որ աստվածավախ մեկներ, մտիկ կներ, որ սիրտը Տերը բացավ որ փողոսին ըսածներուն ուշադրություն ընե։ Հոն մկրտվեցան ինքն ու իր տունը եւ աղաչեց եւ ասաց. եթե ինձ ጢրոճը հավատացալ եք համարում իմ տունս մտեք բնակեցեք եւ ստիպելով տարավ մեզ։ Ամեն։ Որսարակյալը եւ իր ընկերները airdvats էին այդ papagov այդ tsamput'm փրկության կյանքի լուրը տարածելու աշխարհով մեկ։ Սա նրանց կյանքի մեծագույն քրկն էր։ Սա նրանց կյանքի մեծագույն papagն էր։ Ի տարբերություն մեզանից շատերիս, որ մեր կյանքի մեծագույն փափագն է նոր մեքենա ունենալ, նոր տուն ունենալ, նոր հողամաս ունենալ, նոր ID ունենալ, ավելի բարձր կրթություն ունենալ, ավելի բարձր աշխատավարձ ունենալ, ավելի մեծ անուն ունենալ, ավելի ճանաչում ունենալ, ավելի շատ երկրներ տեսնել, ավելի մեծ նավեր ունենալ եւ այլն, այլն՝ ի տարբերություն շատերիս, նրանց կյանքի նրա կյանքի եւ իր ընկերների կյանքի ամենամեծ փափագներ որով այրված էին որով նրանք ապրում էին որով քնում եւ արթնանում էին շնչում էին եւ արտաշնչում էին դա էր ավետարանը կյանքի լուրը տարածել մարդկանց ਔրդով այդ է վրան կեկել էին հոգեոր կյանքին աստիճանի էին հասել որ դիտակցում էին որ ու՞մ է պետք որ մարդն ամբողջ աշխարհը շահի բայց իր հոգին կորցնի Նրանք նրանք չէին ուզում, որ մարտիկ իրենց հոգին կորցնեին։ Նրանք ուզում էին, որ մարտիկ ձերբ բերեին, քանի ապրում են այս երկրի վրա, քանի տեսնում են արևի լույսը, քանի շնչում են այս օդը, ձերբ բերեին ամենամեծ հարստությունը։ Նրանք պատրաստ էին մարտ կանցնելու ամենա տան եւ ամենակարևոր հարստությունը, որ որևէ մեկ իրան ձեռքից չեր կարող խլել այն՝ դա քրիստոսով վերած փրկությունն էր, դա կյանքի լույսն էր։ Սա ամենամեծ հարստությունն է, որ մարդ կարող է իր կենթանության օրոք ձեռք բերել։ Սա ամենամեծ հարստությունն է։ Որովհետեւ մարդ կան սամանվածը մեկ անգամ մեռնել եւ դրանից հետո դա դառստան։ Ուզենք թե չուզենք Մահ իրականություն է եւ սա համանած է յուրական ճուրից համար։ Անցալ շապ պատ մի քանի օր առաջ։ Մեր եկեղեցու ամենատարեց եւ ամենահարգարժան եւ ամենասիրված ամենաթանկ ցուիրերից մեկը ննջեց։ Հայկոշ Քուր Մանուկյանը։ 91 տարեկան հաստակում Ես նրան ճանաչում ու 30 տարի Ես պատանի տղայ էի Երբ որ Աստված ինձ կանչեց այս թագամասը ավետարան քարոզելու եւ անկախ իմ կանկից Աստված կամեցա որ եկեղեցի հիմնվի այստեղ Եվ անարժանis օգտագործեց, որ այդ եկեղեցին հիմնադրվին։ Առաջին իսկ Օրբանից ես ճանաչել եմ հայկուի սկրոջը։ 30 տարի, 30 տարի հավատարմOREն նվիրվածությամբ, նա եղավ այս եկեղեցու շուներից մեկը։ Չբացակայելով աշխատանքներից, նվիրաբերելով цаռայելով քաջալերելով անկամ եթե 91 տարի էլ ապրես, աստվածա 101 տարի ապրես, 121 տարի ապրես, կյանքի մեծագույն vastak-ը որ կարող ես ունենալ, նախ նախ պետք է հիշես առաջինը։ Մարտուն սամաված է մեկ անգամ ներնել։ Սա մի օր լինելույ է, եղավ այկուշ կրոչետ, դա լինելույ յուրականջուրի հետ։ Ամենամեծ vastak-ը որ ես կյանքից ինքը տարավ Ինչ էր իր վաստակը։ Տեր Հիսուս Քրիստոսն է։ Էս էր իր ամենամեծ հարստությունը, որ տարավ ես աշխարհիս։ Ես գնացի հոգյանցի անարողջությանը, գնացի հետը ոչիվան չկար տա, որ տանում էր։ Ոչիվի բան։ Մեկ կար Հիսուս Քրիստոս իր սրտի մեջ, իր հոգու մեջ, իր կյանքի մեջ։ Եվ այս հարստությունը, որ պիսի հայկուշը տանի իր հետ, այս հարստությունը, որ պիսի գարիկը տանի իր հետ, Այս հարստությունը, որ մեզանից յուրաքանչյուրս կարողանանք տանել մեր հետ, սրա համար այս նպատակի համար իր կյանքը նվիրաբերած Պողոսը, իր կյանքը նվիրաբերածին աշակերտներ եւ իր կյանքն է նվիրաբերում իրական ճշմարիտ ծառաներն Աստծո։ Զիրո շոհքին արկելում է որը միսի Ասիայի մեջ ավետարանը քարոզեն։ Ահա մենք տեսնում ենք միտեղ արքելում է առաքյալները տեղափոխվում են ուրիշ մի տեղ։ Եվ մենք տեսնում ենք այնտեղ են է արքելում։ Էլիեն ուզում քարոզեն, չեն նստում, ասում են, դե հիմա տերը չի թույլ տալիս որ քարոզենք, ի՞նչ անենք, նստենք մեր գործերով զբաղվենք։ Ոչ, նրանք շարժման մեջ են շարունակ։ Նրանք ի՞նչ են կանգնում իրենց առաքելությունից։ Եթե չեն կանգնում ն, նրանք արքելներից չեն վախենում խնդիներից չեն վախենում Ես չգիտեմ թե տերը ինչ ձևեր նրանց արքելու քարոզելու Ես չգիտեմ այդ ինչ ձևեր քարոզում բայց բայց նա ոչ մի ձև չէր հանում քարոզելու փափագը նրանց սրտի մեջից Եվ նրանք շարունակ շարժվում են, նրանք ճարունակ փնտրում են այն վայրերը, որտեղ որ պետք է քարոզեն ավետարանը։ Միչ է որ Տիրոջ ճոհոքին աիցելում են է, որ, նրանց տեսիլքով, երբ մակեդոնացի մի մարդ հայտնվում է Պողոսիին եւ ասում է, մակեդոնիան ցիդիաբ օկներ մեզ։ 10-րդ համարն ասում է, երբ այն տեսիլքը տեսավ, շատ մը ուզեցինք Մակեդոնիա երթալ։ շատ ուզեցինք Մակեդոնիա երթալ։ առանց հապաղելու, առանց վերլուծելու, սա տիրոջից է, թե տիրոջից չէ։ Ա առանց առանց եկեք մի քիչ երկար ժամանակ տանք աղոթելու, հասկանալու, սա տերն է ուզում, սա այստեղ չկա։ Են դեռ քին վստահությունը ունեն էին որ սա տիրոջից է եւ գրված է շուտ ուզեցին գնալ։ Սա իրենց ուրախություններ։ Սա իրենց կյանքի ջուրն էր, ինչպես Տեր Հիսուսը երբ որ Սամարացի կնոջ հետ էր խոսում, աշակերտները եկան որ գյուղ էին գնացել հաց վերելու։ Ասացին Վարդապետ՝ «Արի հաց կեր»։ Հիսուսն ասաց՝ և, «Ես հաց ունեմ ուտելու» ես հացուն եմ ուտելու եւ աշակերտները զարմացան ինչ որ մեկը նրան հաց տվել է ուտելու չհասկացան որ նրա հացը ጢրոշը կամքը կատարելներ <oluyor> եւ ց, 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 որ եւ որ այս տեսիլքը տեսան անմիջապես նետվեցին որ գնան կարոզել կարծես թե սոված մարտուն ասեն արի սեղանը պատրաստ դարի հաց կեր Իսքն շատ ժամանակ ուզում էին Ասիայում քարոզեն ጢրոջօքին արկելում էր սոված էին մնացել սոված էին մնացել ո հավասիկ հնարավորություն հաց ուտելու ավետարանը քարոզել որը որ դարձել էր իրंचं ծնունդը դարձել էր իրंचं ուրախությունը դարձել էր իրंचं կյանքը երկրորդ պատմությունն ենք տեսնում թե ինչպես Ֆիլիպեում նրանք հանդիպում են այս կնոջը, ծիրանավաճար կնոջը։ Տիվատիր քաղաքեն, ասում է Տիրանավաճարի 9 կարտաշ 14-րդ համարը, Լիդիա անունով, որ Աստվածավախ մեկներ, մտիկ կներ, որոնց սիրտը ճիշտ համար բաց է։ Կամ Լիդիա անունով, որ Աստվածավախ մեկներ, մտիկ են, որոնց սիրտը Տերը բացավ, Տերը բացել է նրա սիրտը, բաց սիրտ։ Խոսքի համար բաց սիրտ։ Երկու պատմությունների մեջ էլ մենք տեսնում ենք, որ և ողոսի եւ իր ընկերների եւ այս կնոջ սիրտը բաց են tilde առաջ։ Առաջին դեպքում մենք տեսնում ենք երբ որ երբ որ այդ կանչը լսում է ողոսը, այդ տեսիլքը տեսնում է, որ մակեդոնացին ասում է անցիր մեզ եւ օգնիր մեզ սիրտը բաց է, անմիջապես արձագանքում է։ Եկրոր դեպքում էլ մենք տեսնում ենք մենք տեսնում ենք, որ Այս սիրտը բաց է բացել ավետարանի համար։ Ա ուզում եմ մի փոքր խոսել բաց սրտի մասին։ Երբ սիրտըդ բացես։ Այս ծածկամի նպատակն է, այս ծածկամի նպատակն է հորդորել մեզ քրիստոնյաներիս միշտ բաց ոյալ մեր սիրտը Աստծո առաջ։ շատ կարևոր է որդե շատ հաճախ մենք մեր սիրտը փակենք ողում մենք մեր սիրտը բաց ենք փահում են ամենի առաջ ինչ որ համընկնում է մեր փափագների ցանկությունների հետ երբ որ մեր ապագդերի ու ցանկությունների այդ այն չի համընկնում ենք փակում ենք մեր սիրտը Իմ քանի ճշմարտություններ որ ցանկանում եմ ձեզ փոխանցել Աստված ապվում է նրանց, ում սիրտը բաց է իր համար։ Դա շատ կարևոր է։ Ունենալ բաց սիրտ դրոջը համար։ Այդ սիրտը Miš petkel lini zgayum tiroch kanchin. Nez kristonyaneris sirta petkel lini shat zgayum tiroch zayni hamar. Yev aston nergorts'yunu kho kyankum tetsnelu yes Աստու համագործությունը կո կանքում համագործակցությունը տեսնելու ես կո կանքում եթե սիրտը բացները առաջ Աստված գործելու է քեզ հետ եւ Աստված գործելու է քո մեջ եւ Աստված գործելու է քո միջոցով եթե սիրտը բացները առաջ Հռոմացի ց առաջին գլխում հռոմացի ց առաջին գլխում 21-րդ համարն ասում է Թե ինենք Աստծուն կճանաչեին, բայց Աստծո պես չփառավորեցին, կամ շնորհակալ չեղան, հապա իրենց խորտներու մեջ ունայնացան եւ սրտերնին անմտությունով խավարեցավ։ Հռոմացի 1:21 թեև իրենք աստծուն ճանաչում էին, բայց աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան։ Հապա իրենց խորհուրդների մեջ ունայնացան եւ սրտենին անմտությունով խավարեցավ։ Ըը կոնտեքստի մեջ խոսքը վերաբերվում է մեղավոր աշխարհի, որը որ, որ որին որ Աստված ինքն իրեն հայտնենց, բայց նրանք չցանկացան ճանաչել, նրան չցանկացան փառավորել նրան արժանի կերպով։ Բայց ես ձեզ պետք է վստահեցնեմ, որ շատ անգամ մենք հավատացialներս էլ որ հայտարարում ենք, որ մենք ճանաչում ենք Աստծուն։ Ասում ենք, չէ՞, մենք ճանաչում ենք Աստծուն։ Բայց արի՞տ էս, որ Ասում եթե իրենք ճանաչում էին, բայց Աստծո պես չփառավորեցին։ Ճանա, ասում ենք ճանաչում ենք, բայց չենք փառավորում նրան այնպես, ինչպես ինչ, ինչ, որ ինքը արժան է։ Աստծո պես չենք փառավորում նրան։ Կարծես թե մեր գործը Աստծո հետ չէ։ Եթե ճանաչում ենք իրական ով է Աստված, արդյոք մեր փառաբանությունը արժանավայել է մեր ճանաչողությունը կամ համահունչ է մեր ճանաչողությունը։ Սա պետք է համահույց լինի, սա պետք է բալանսի մեջ լինի, սա պետք է ներդաշնակ լինի։ Ճանաչողությունը եւ փառավորումը ճանաչողությունը եւ փառավորումը պետք է լինի ներդաշնակության մեջ։ Բալանսի մեջ պետք է լինի։ Եթե ճանաչում ենք, ո, պետք է արժանի փարաբանությունն է տանկ նրան։ Ա մենք իմաստա փոխություն են կարել փարաբանություն կամ փարաբանում բառը։ Մենք կարծում ենք փարավորել աստծուն նշանակում է եկեղեցում լավ երկել։ Մենք կարծում ենք, աստծուն փառավորելը դա ուղղակի зерքերը լավ բարձացնելն է ու լավ սիրուն երկելն են երկենք։ Եվ կարծում ենք, որ սրանով է աստված փառավորվում։ Կարծում ենք, թե այսպես է աստված փառավորվում, երբ որ մենք լավ նվագում ենք ու լավ երգում ենք։ Մենք կարծում ենք, սա է աստծուն արժանի փառաբանությունը այդ թե մեր եկեղեցում շատ պրոֆեսիոնալ երաժիշներ են ստացու պրոֆեսիոնալ երգիչներ են երգում ուրեմն սարժանի փառաբանություն է աստծուն բայց աստված ոչ թե դե լավ երաժությամբ ու լավ երգերով է փառավորվում աստված փառավորվում է երբ որ այս սիրտը բաց են լար առաջ Հնազանդ է սիրտը նրան Հնազանդ է սիրտը նրան Աստուծոպես չփարրորեցին կամ շտորակալ ճեղան Աստծուն Տեվ Աստուն ճանաչում էին Աստծուն շնորհակալ լինելը սիրելիներ մենք շփոթում ենք կարծում ենք որ դա միայն հաճախակի շտորակալություն բառ ասելով է արտայթվում Հա եթե մենք հաճախ ասում ենք շնորհակալություն քեզ Տեր ուրեմն սա է որ Աստված ակնկալում է մեզանից։ Շնորհակալությունը ոչ թե միայն բարի տեսքով պետք է արտահայտվի այլ այն ինքնազոհ կյանքի տեսքով պետք է արտահայտվի։ Այս հատվածում ասում է թե վիհեն աստծուն ճանաչում էին, բայց աստծոպես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան հապա իրենց խորհուրդների մեջ ունայնացան եւ սրտերնին անմտությունով խավարեց։ Հապա իրենց խորհուրդների մեջ ունայնացան եւ սրտերնին անմտությունով խավարեցավ Աստուծո ճանաչում էին, բայց արժանի փառավոր բանություն փառավոր արժանի կերպով չփառավորեցին նրան եւ շնորհակալություն նրան չհայտնեցին, հապա իրենց խորհուրդների մեջ ինչ արեցին, իրենց խորհուրդների մեջ ունայնացան եւ սրտերնին անմտությունով խաբարեցավ։ Երբ որ մենք մեր խորհուրդների մեջ, մեր մտքերի մեջ ո, ունայն անարժեք բաներով ենք ապրում, լցնում մեր կյանքը անարժեք խորրտներով արժեք ճանաչող նպատակներով ենք լծնում եր միտքը, մեր սիրտը, մեր մեր միտքը, մեր սիրտը սկսում է խավարել, խավարով լծվել։ Ապա այնս խորրտների մեջ ունայնացան եւ սրտենին անմտությունով խավարեցավ, անմտությունով, հիմարությունով խավարում եմ արդյոք սիրտը։ Երբ որ մեր խորրտների մեջ դատարկ եւ ունայն բաներով ենք տարված Երբ է սիրտը փակվում աստծո առաջ։ Եფორ մտքերի մեջ, ուղեղի մեջ ունային բաներ են։ Ոունայինը ի՞նչ է նշանակում։ Դատարկ, անարժեք։ Կարո՞ղ են արժեքավոր լինի աշխարհի համար։ բայց ոչ աստծո համար ինձ համար պետք է արժե ճերկայացնել այն ամենը ինչ որ արժեքավոր է աստծո համար եթե ես ճանաչում եմ նրան փոհս փոհս տեսილքը տեսա վազեց գնա հասնի օգնի որը ուտենք դիտեր ինչ թե աստծո համար արժեքավոր նրան համը խնդիր չէր ծեցուտելը նրան համը խնդիր չէր որ օծը փաթաթվեց հեսակակացի նրան համը խնդիր չէր ծաղրվելը ծաղրվելը նրան համը խնդիր չէր իր կյանքը տալը իր կյանքը զոհելը որ ուտեմ նակիտեր ինչներ աստծո համը արժեկա որ իրական արժեքը ինչն է Իրական գանձը ինքն է։ Որտեղ իր խորհուրդների մեջ ունային բաներով չեր ապրում։ Իր սիրտը չեր խավարել ունային դատարկ բաներով լցնելով այն։ Դուք ջիտ այդ ինչ էր Աստծո համար արժեքավոր եւ դրա համար իր սիրտը միշտ բաց էր տiroչ առաջ։ Ֆիլիպեինում այտեր Հավանաբար չկար եկեղեցի եւ ոչ եր սինագոգ։ Հավանաբար չգիտեմ հրյական համայնքը շատ մեծ չէ այնտեղ։ Սակայն առաքյալները մնացին Հավատարին իրենց աշտանունքին եւ աղօթքին։ Մենք տեսնում ենք որ շաբաթ օրը Ահա քਾਕից, ասում է դուրս ելանք գետին եզերքինքով, որ սովորություն ունեն աղոթք անելու։ Վստահում եթե այնտեղ լիներ սինագոգ, կգնային սինագոգում աղոթք անելու։ Եթե այնտեղ եկեղեցի լիներ, կգնային եկեղեցում աղոթք անելու։ Հավանաբար չի կար ոչ սինագոգ, ոչ էլ եկեղեցի։ Բայց գնացին գետին եզերք աղոթք անելու եւ շապատեր başlamuki orres Իրեն սիրտը միշտ ուղված էր առ Աստված։ Սիրտը միշտ ուղված էր Աստծո։ Եվ ինչպես Եբրայեցին 10-րդ գլուխ 25-րդ համարն ասում է, Եբրայեցին 10-րդ 25-ն ասում է, որ մեկտեղ հավաքվելը մի թողեք, ինչպես ոմանք սովորություն ունեն։ 10 25 Եբրայեցին 10 25։ մեկ տեղ հավաքվելը մի թողեք, ինչպես ոմանք սովորություն ունեն։ Եմ ասեմ էստեղ տեսնում ենք որ կարևոր չէ տեղը, կարևոր չէ վայրը, նրանք հավաքվում են մեկ տեղ, ու աղոթք են անում, ու փառաբանություն են բարձացնում տիրոջը, մեծարում են տիրոջը, իրենց սիրտը միշտ ուղղված է առաստված։ Եվ արդյունքում, դրա արդյունքում, Աստված գործացում է նրանց։ Երբ մեր սիրտը ուղված է Աստծո, Աստված ուղորթելու է մեզ իրեն կարոտ մարդկանց։ Իրեն, իրեն կարոտ մարդկանց։ Երբ մեր սիրտը ուղված է Աստծո, Աստված մեզ է ուղում իրեն կարոտ մարդկանց։ Եվ Լիդիան այդ մարգարածից մեկն էր։ Որի բաց սրտի ապացույցներ նրա աշխարհությամբ Աստոխոսկին Աստոխոսկին ընկնդրելը։ Աստված ապրելու է կյանքից։ Եվ իր օգնությունն է ցուսաբերելու քեզ, եթե սիրտդ բացը դրա համար։ Երկրավոր գետի ափին նստած Աստված ուղորթեց նրան երկնային գետերին։ Եվ արդյունքում արդյունք հագեցավ նրա սիրտը հավիտենապես։ Երկրորդ կարևոր ճշմարտությունը, որ ուզում եմ ձեզ փոխանցել, ծառայությունը բնական արձագանքն է նրա, օմ սիրտը բաց է Աստուած առաջ։ Սա բնական արձագանքն է մարդու, եթե սիրտը բաց է Աստուած առաջ։ Մենք տեսնում ենք լիդիան, երբ որ լսում է խոսքը, երբ որ մը կրտվում է անմիջապես մղվում է ծառայության եւ գալիս է վաղացում աշակերտներին ասում է եթե ինքն ստիրոճը հավատացյալն եք համարում իմ տունս մտեք ու բնակվեցեք եւ ստիպելով տարավմես անմիջապես արձագանք ծառայությունն է սա Հավատացյալի իրական ጢրոջ ճանաչողի սրտի դիրքն է ծառայել նրան։ ը ճշմարիտ ծառայության շարժարիթը սիրելիներ չի կարող լինել ուրիշ բան, քան միայն ծեր Աստծո հանդեպ։ ը ճշմարիտ ծառայության շարժարիթը դա հստու հանդեպ ունեցած այս նորակալ սրտից է ծնվում նա գտել է տիրոջը եւ չգիտի ինչպես արտահայտիր ուրախությունը չգիտի ինչպես արտահայտի իր ճնորակալությունը եւ այդ մարդկանց որոնք որ իրեն ճանաչելցին փրկի ճիսուս քրիստոսի է ը առաջնորդում են իր տուն։ Ա հավանաբար իրենք տղամարդ լինելով մի քիչ ավելի վերապահ են այս հարցում։ Եվ ես սկզմ, զգում հավանաբար նրանք մերժում էին այդ այցելությունը։ Բայց բայց տեսնում ենք որ բայց տեսնում ենք որ լիդիան ստիպում է նրանց։ Նա ու պատառներ չի փնտրում չծառայելու։ Անթակ առակը նա ստիպում է նրանց թույլ դուր ես ձես ծառայեմ։ Թույլ տվեք ես ձես ծառայեմ։ Դեռམ་ առ ես երբեմն ապշում եմ, լսում եմ մարդկանցից որոնք իրենց ծառայությունը մատուցելուց հետո մի հատ է շնորհակալություն են հայտնում։ Լիշատ եմ լսել դա։ Ինքը եկել է քես ծառայում, ինքը եկել է քո ժողովրդին ծառայում է։ Հələ մի հատ է վերջով շտորակալություն է հայտնում, որ <th>թույլ տվեցիք, որ ես ձեզ ծառայեմ։</th> Սի, них չիմացնում։ Անտակ առաք, ինքը պետք է ծառայի, հետո նստի ու սпасի, թե դու երբ էս իրան շնորհակալություն հայնելու։ Գիտես ինչու ես նորակալություն հայտնում։ Գիտես ինչու ես նորակալություն հայտնում։ Որովհետև ինքը ունեցավ հնարավորություն իր իր շնորհակալությունը հայտնել իր ծառայությամբ։ Իսկ կանալի տարべるությունը։ Տիրոջը համար բացսիրտ ունեցողին կարիք չունես դու հիշեցնես, ստիպես, զանգես, կանչես, որ գա ծառայի։ հասկանում եք ինչի մասին է խոսքը Եթե մեքենից իրոջ համար բաց է նա այսքան հնարավորություն երբ տեստում է որ կարա ծառայ է ጢրոճը նա մղվում է նա նետվում է դրան ը նրա համար ծառայությունը երբեք լույս չէ ծառություն չէ այն բերչ է այն ուրախություն է եւ ծնծություն նա գիշերը ցերեկը իր համար տարբերություն չկա փողը շատ է փողը քիչ է փողը կա փողը չկա այս իր համար ընդհանրապես խնդիր չէ ծափարություն ստացար ծափարություն չստացար իր համար դա զրո է ոչ մի արժեք չունի տուն գնացիկ դեզի շեփորներով թմբուկտերով դիմավորեցին թե ընդհանրապես մար չեկավ դիմավորելու դեր մի բան եល ասեմ կարող է գնա տուն հܠܐ միater քննադատության արժանանաս դեր համար կապչունի նա զիրում է цаռայել տիրոջը որտեւի սիրտը բաց է տիրոջ առաջ ճշմարիտ цаռայության շարժարիցը ծնվում է մարդկանց հանդեպ ունեցած զիրույցը որովհետեւ Երբ որ քո մեջ բնակվում է Քրիստոս Հիսուս դու սկսում ես սիրել այն, ինչ նա է սիրում եւ սկսում ես չսիրել այն, ինչ նա չի սիրում ու դու գիտես մի բան որ Աստված այնպես սիրեց աշխարհը որ մի չես գirmեացին ворթուն տվեց։ Եթե Աստված այս ցիրո համար իր ворթուն զոհեց։ Ինչ է այն ամենը, որ ես ու դու պատրաստ չենք զոհելու հանուն այդ ցիրո։ Հանուն այդ մարդկանց, որինց որոնց ցիրեցնա։ Էտ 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 մարդկանց մարտիկ հնարավոր էքան էլ արժանի չէին ցիրո։ նա սիրեց իրեն խաչողներին իրեն խաչում էին եւ ուրախանում էին որ մեռնում է բայց նա շարմակում էր սիրել նրանց աղոթելով ասելով հայրներին նրանց որովհետեւ չգիտեն թե ինչ են անում սա աստծո սերն է մարդկային սեր այսպես չի արտահայտվում օմ սիրտը բաց է ጢրոջ առաջ այնտեղ սկսում է բաբախել ጢրոջը սիրող սիրտը եւ վերջին բացրտից բխած այնա փոքր արարքը կարող է թողնել հավիտենական հետևանքներ 20-րդ դարից բխած այն ամենափոքր առարկը կարող է ողնել հավիտենական հետևանքներ։ Այս ցիրանավաճար կինը, երբ որ հրավիրում էր այս մարդկանց իր տուն, տալով նրանց կերակուր եւ տալով նրանց կացարան, տեղ բնակվելու, ապրելու նա երբեք չէր կարող պատկերացնել դրա այդ արարքի թողած հետևանքները։ Իրականում իրականում ինչու՞ է մարել Աստված արքելուն Պողոսին եւ իր ընկերներին կարոզել շարունակել կարոզել ավետարանը Ասիայում։ որովհետեւ Աստված ուզում է որ ավետարանի փրկության լուրը հանցներ Եվրոպա։ Հետո Եվրոպայից։ Հետո Եվրոպայից ամբողջ աշխար։ Այդ թվում նաև հետագայում Ամերիկայի ազգալս նահանգներ։ Եվ գիտեք Աստված ըմ այդ անելու համար ի՞նչ էլ փնտրում։ մի հատ բացիրդ այս այսքանը այսքանը այս բացիրդ եւ այդ բացիրդ լիդիայի սիրտն էր որովհետեւ այս տունը դարձավ հետո այս տունը դարձավ այդ, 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 այդ Գացարանը քրիստոնյաների այդ անջյունը, որ գացարան գտան ավետարանիչները, որտեղից նրանք սկսեցին ավետարանը քարոզել ամբողջ Եվրոպայում։ Մենք կարդում ենք Գորսկարակելոց 16:39-40 համարներում։ Գորսկարակելոց 16 39 եւ 40 ասեմ որ ասեմ որ այստեղ սրանից առաջ մենք տեսնում ենք որ Պողոսը եւ Շիղան հավաքի համար հալածվում են զերփակալվում են ванտարկվում են ը եւ Աստված հրաշքով դուրս է անում այնտեղից Եվ 39-ը 40-ով համաներում, երբ որ նրանք բանտից դուրս են գալիս, ես տեսեք ուր են գնում։ Եվ ասում են, եւ դուրս հանելով աղաչային, որ այն քաղաքեն երթան, երբ որ նրանք բանտից դուրս եկան այդ զորագլուխները եւ այն են աղաչում են, որ ես քաղաքից դուրս գնացեք։ Բայց 40-ն ասում է, անոնքal բանտ են ելնելով Լիդիայի տունը մտան։ ու եղբայրները տեսնելով مخիثارեցին զանոնք եւ գնացին։ Լինելով հալածված, ծեցված, բանտից հազի դուրս եկած եւ հիմա էլ ստիպում են իրենց որ պիտի լքեն իրենց խաղակները, դուրս գան այստեղից, ուր են գնում։ Ոուր են գնում։ Լի ձեյտուն։ Լի ձեյտուն։ Լիդեայի տունը դարձել էր նրանց կյանքի օազիսը։ Լիդեայի տունը դարձել էր այն վայրը, որ կարողանում էին գտնել մխիթարություն։ Մենք տեսում ենք այնտեղ եղբայրներ կային արդեն։ Ամեն ինչ սկսվում է այստեղից։ Որքանով է այդ սիրտը դած стиրո չա առաջ։ նրանք տեղ ունեն այուր կարող էին مخից հարվել եւ այդտեղից էլ գնալ ուրիշ քաղաքներ Լիջան թող էս մի ժառանգություն, որը երբեք չպտի նվազի Դուել թող մի ժառանգություն, որը երբեք չի նվազելու 2000 տարի հետո այդ արարկ այդ փոքր արարկը դեռ Այսօր գործում է, այսօր իր գործն է անում։ Միչեվ այսօր։ Ինչպես Լիդիան այդպես էլ մենք կանչված ենք ներդնելու մեր կյանքերը, ինչպես Պողոսը, ինչպես Շիղան, ինչպես մյուս араքայաները, մենք բոլորս կանչված ենք ներդնելու մեր ողջ կարողությունները, বেরելու փոփոխություն, հավերժական կյանքի համար պատուղներ։ մեր կանքերը մեր ռեսուրսները ամբողջությամբ իրեն պետի ծառայեն որտեղ նայ միայն արժան ընդունելու ամեն փառքն ու պատիվը մարմնավոր քրիստոանները սա չեն կարող հասկանալ մարմնավոր քրիստոանները չեն կարող հասկանալ քո կոզ արարքների դրտապաճառը ը որովհետև իրंचं սիրտը խավարած է ու նայն բաներ մտածելով ը եւ նա չի կարող հասկանալ քո գործերի դշարժ առից պատճառը ինչու է սանում Ո՞րս կամեկը որ հասկանում է, կա մեկը որ գնահատում է։ Կա մեկը որ, որ որ հրաշալի կերպով օկտագորցելու է։ Yes։ Իր парքի համար։ Եվ այն ուրախությունը որ դու կարաս ապրես համագործակցելով տիրոջը հետ Վասան Ավետարանի էդ ուրախությունը որ կարապատի քո սիրտը երբ դու երբ դու արժանի փառքն ես տալիս տիրոջը ուշտորակալությամբ լի ծառայում ես նրան աշխարում ոչ մի նվաճում աշխարում ոչ մի նվաճում ի՞նչ կարող ես տալ այդ ուրախությունը դրա համար երբ որ և, առաքյալները նահատակվում էին նրանց շուրթերին փառաբանության երգեր։ Եթե որ առաքյալները սպանվում էին հանուն Հիսուսի, նրանց べるանը չեր դաธารում երկել ու աշտել նրան։ Որովհետև իրանք ուրախություն այստեղ էր։ Ավասիկ Երջանիկյան կապրելու գաղտնիկը Սիրտը դבաց արա դեռ չա առաջ։ Եվ աստվածային պետք է լցնի ուրախությամբ ու ցնծությամբ։ Եվ քո ժառանգությունը չի լինելու ժամանակավոր, այլ հավիտենական։ Միոշ ը միոշ գտեսնես արդյունքը քո անշար խնդիր ծառայության։ Եվ ասված ված պիտի ասես, ապրես բարի ու հավատարիմ ծառա։ Եվ ես ուզում եմ լսել։ Ես ուզում եմ լսել այդ խոսքը։ Ինչ երկընկում ինչ կա, այդքան չի դա քկրում։ գր Ահա այդ այդքան չի դա քկրում ինչքանտեղ առ ծառեր կան ծառեր չկան պտուղ կա պտուղ չկա ինձ ինձ մի, մի բան է հետաքրքրում մի բան եմ փափագում արժանի լինել լսելու այս խոսքը ապրես բարի ու հավատարիմ ծառը էսա երկինքը էսա դրախտը էսա ամենա մեծ վարձք օրտնալի մտիroch անունը ամեն եկ, եկ ուտքի կանենք եւ աղոթք անենք սրելի երկնավոր հայր սրտանց քեզ փառք ենք տալիս հայր անչափ շնորակալ ենք ով տեր քո խոսքով մեզ նորոգելու մեզ զորացնելու համար անկա չափ շնորհակալ ենք ովքեր որ լուսաբանում եք մեր մտքի եւ սրտի խավարը եւ օ, օգտում եմս մեզ որ վերարժե որենք մեր գոյությունը այս աշխարի վրա շնորհակալ ենք ովքեր որ հորդորում եմս մեզ որ մեր սրտերը բաց պահենք առաջ դու չես նայ ու մեր տկարություններին մեր սայթակումներին այլ դու փնտրում ես բաց սիրտը մեր որովհետեւի ներգործես այդ սրտից ներս եւ ներգործես մեր միջոցով մեր շուրջ եղած աշխարհում շնորհակալ եմ քո ཐանկագին ձավակների համար խնդրում եմ որ դու օգնես բոլորիս եւ շնորհես որ ծայնատ լսողներ եւ կատարողներ լինենք որ չդավանենք որ քեզ ճանաչում ենք բայց մեր գործերի մեջ ուրանանք քեզ ապա մեր ճանաչողությունը թող վերափոխվի ճշմարիտ փառաբանության, ճշմարիտ աշտանունքի եւ գործով ու կյանքով արտահայտված ճնորակալության։ Մաքրազարթիր մեր կյանքերը եւ մեր սրտերը ամեն ունայնությունից ծնունդ առած խավարից։ Քո լույսից ծակեցնելով այնտեղ, քո խոսքի լույսը եւ քո հոգիներ գործությունը։ Օրտնիլ հիմա բոլորիս եւ քո խաղաղությամբ պահիր ու առաջնորդիր։ Եվ իմ ամերտերի Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ ոգու հաղորդակցությունը ձեզ հետ լինի։ Գնացեք ծիրոջ խաղաղությամբ։ Ամեն։